եմ, որ եկել եք, ուրախ եմ, պարոն Ջան, այսօր որ բացում ենք քո անհատական ցուցահանդեսը։ Սահակյան Արտ գալերեայի կողմից ուզում եմ դիպլոմ շնորհել Վահրամ Հակոբյանին այս գեղեցիկ անհատական ցուցահանդեսը ունենալու, կազմակերպելու համար, Վահրամ ջան։ Այսօր մեր հյուրերի շարքում ունենք բազմաթիվ վարպետներ, մաեստրոներ, ուզում եմ բոլորին ողջունեմ։ Ունենք նաև մեկ անակնկալ Վահրամի համար, մեր մյուս լավ ընկեր Մարկ Մարաթայի կողմից, ով Գլենդել քաղաքի մշակույթի կոմիսարն է։ Վահրամ ջան, ողջույն, համեցեք։ Համեցեք ձեր անակնկալի համար։ Բարի երեկո, սիրելի ներկաներ։ Վահրամը այն եզակի նկարիչներից է, ով շատ բազմաժանր է։ Եվ եթե դուք նայեք պատին կախված նկարներին, այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ տարբեր նկարիչներ են այսօր ներկայացել եւ ոչ թե այս ամենը պատկանում է մեկ նկարչի վրձնին։ Ես կարծում եմ, որ այսօր ավելի շատ հաշվետու ցուցահանդես է, որտեղ մեր ընկերը Վահրամը ներկայացնում է իր անցած ուղին, իր ճանապարհը, իր պրոֆեսիոնալիզմը, նաև այն, թե ինչպես է նա տիրապետում տարբեր տեխնիկաների, վրձնի, մատի, գրչի, ածուխի եւ բոլոր այն նյութերի, որոնք ակվարելի, ջրաներկի, բոլոր այն նյութերի, որոնցով որ աշխատում է նկարիչը, նա հստակ ցուցադրում է, որ կարող է ինչպես լավ պորտրետ նկարել, այնպես էլ լավ պեյզաժ նկարել եւ այլօրինակ տարբեր նկարչական ուրեմն նմուշներ։ Օրինակ ուշադրություն թեկուզ դարձնենք այս երկու նկարներին, որոնցից սա իմ ամենասիրելի նկարներից մեկն է, կարծեք թե ոչ թե նկարված լինի, այլ գործված լինի, եւ դրա կողքին մի բոլորովին այլ տեխնիկայով արված նկար, եւ շատ դժվար է հավատալ, որ երկուսն էլ պատկանում են նույն նկարչի վրձին։ State of California, seventh certificate of recognition presented to Vahram Hakobyan in recognition of your exceptional artistic mastery displayed in this remarkable solo exhibition. Your work significantly enriches the cultural tapestry of Los Angeles through its creativity and vision. This achievement merits deep appreciation and elevates the vibrancy of the arts community for all to experience. Thank you.